Ես տեսնում եմ, որ հիմա շատ հեռուստատեսներ կան այս այն նկարանողներ, նաև ուղիղ եթերն են ապահովում։ Հետևաբար կխոսեմ որպես ոչ միայն 5,125 շարժման առաջնորդ, այլ կխոսեմ որպես մայր։ Մայր, որ 5,000 զավակ է զոհ։ Մայր, որը 11,000 զավակում վիրավոր։ Մայր, որի նվազագույնը 10 հրաթորներն այլևս չծնվեցին։ Կդիմեմ այն մայրերին, որոնց զավակներն այս պահին իրենց կողքին են կամ սահմանում կանգնած են, և որոնց նվաստացնելու հնարավորություն է տվել այս 5 գործող վարչապետի պաշտոնակատարը։ Մեր զավակներն այո ընկան, բայց նրանք հպարտ ընկան։ Ես երտեսել եմ այդ տեսանյութը և այս պահին, մինչև այս պահ ուղղակի խելագարված եմ։ Ես երբեք չէի հավատա, որ այս զինվորին կդնեն այդ վիճակում, և հիմա ընդամենը պատվախնդրության կոչ եմ անում։ Հայ զինվորին դրել են այդ վիճակում, նրանց թույլ են տալիս կրակել։ Եվ եթե մենք հիմա այստեղ այսօր չենք հավաքվում և չենք ասում մեր զինվորներին, որ մենք ձեր թիկունքում ենք, ուրեմն մենք էլ ենք կոտրում նրանց։ Սա իրոք ամենավատ երազն է, որ պարգերացնել անգամ չենք կարող։ Այո, մեզանից յուրաքանչյուրը անկախ համազգեստից, անկախ տարիքից, տանը հաստատ ունի երեխա, որ աչքերի մեջ պիտի նայի ամեն օր։ Գնացեք եմ նայեք այդ երեխաների աչքերին, ես ամեն օր եմ նայում, 250 սաներից աչքերին, խեղճացած աչքերին, սա եք ուզում թողնել ձեր երեխաներին։ Արդյոք 2.5 ժողովուրդը պիտի գերի մնա, մեկ ուղակի ստախոսի, մեկ ուղակի կիսախելագարի կամ ուղակի հայլուն իր դեր հատարող Դավաճանի ձեռքին։ Դա էն ինչ պիտի լինի, որ մենք դոստողոց։ Դուք գիտեք, որ ես երեք հոչով էի հանդես եկել, որ բոլոր քաղաքական ուժերը այս պահին մոռանան իրենց դեպի ընտրություն գնացող նպատակներն ու քայլերը և կազմակերպեն Հայաստանի սահմանների պաշտպանության կոմիտեը։ Ես հիմա եմ այդ ոճով։ Մենք համենայնդեպս նախաձեռնել ենք և հստակ մեր գործողությունները կանոնակարգելու ենք։ Ինձ ցավը պատճառում նաև, որ այսօր յուրաքանչյուր ուժ մի ժամ է դել այստեղ հավաքվելու։ Ես ինքս լսելով, որ առաջին ժամը 5-ին են իշտ կազմակերպում, եկել եմ այստեղ, որպեսզի միանամ, ով որ առաջին այստեղ է եկել։ Այս պահի ամոթ է, եթե մենք պիտի որոշենք, թե ով ում է միանում։ Այս պահի պիտի բոլորս միասին լինենք, բոլորս սահմանին կանգնած են մեր զավակները։ Ինչ եք ուզում, որ ձեր տանը կան այդ զավակներին մորթեն։ Լավ էլ ինչ պիտի լինի, որ դուք փողոց դուրս գաք։ Եվ հետևաբար կոչ եմ անում նորից բոլորին, մենք այլևս իրավունք չունենք նստելու դներում։ Եվ այդպես պիտի չհեռանանք այնքան, մինչև որ մեր երկրի չհեռանան Դավաճանները, մեր երկրի չհեռանան նրանք, ովքեր հանձնում են մեր երկիրը և թույլ չեն տալիս մեր զավակներին անգամ պաշտպանվել։ Ուզում եմ նորից բոլորից, մենք այստեղ կսպասենք, ովքեր էլ որ գան կազմակերպելու, միևնույն է, նպատակը մեկը պետք է լինի։ Եվ հետևաբար այստեղ կլինենք այնքան, մինչև բոլորը կհավաքվեն։ Խնդրում եմ ձեզ, պահանջում եմ ձեզանից, իջեք հրապարակ և լուծենք մեր հարցը այսօր, այստեղ և վերջնականապես։ Ամեն վարկյան մեզանից փող է պահանջելու և մեզանից զոհ է պահանջելու։ Շնորհակալություն։